Շնորհակալություն, չէ, օրակարգին չի առաջարկը, քիչ առաջվա ձեր հայտարարած մանդատները ստանձնելու ավականո անդամներին ուզում եմ շնորհավորել, չեմ կրկնվի, կարծում եմ կկրկնվեմ, բայց փորձեմ չասել, թե ինչքան եք ստորացնում, ինչքան եք իջեցնում, ինչքան եք նվաստեցնում ավականո համակարգը, անլրջացնում ավականո դերը, դրա մասին չեմ խոսի, նաև չեմ խոսի նրա մասին, որ ես չափազանց մեծ ամոթ եմ զգում այս դահլիճում արդեն իսկ նստելուց, միայն կասեմ, շնորհավորում եմ Երևանցուն, երևանցիներին եւ դուք, պարոն քաղաքապետ, մենք բոլորս արդեն կարող ենք մեր վեշմեշոկ, այսպես ասած, հավաքել ու գնալ տուն, որովհետեւ Երևանն այլևս փրկված է, Երևանն ունի Վաքոյի նման, հա, մականունը Վաքո, Նորքին ավականո անդամի նման, ավականո անդամ, շնորհավորում եմ։ Տիկին Խաչատրյան, խնդրում եմ վիրավորանքներ չանեք։ Բացարձակ վիրավորանք։ Խնդրում եմ, չէ, հեգնակով եք խոսում, կարծում եմ ճիշտ չէ, եւ այդ կոնտեքստի ներքո առաջարկում եմ հարգալից լինել եւ հանդուրժող միմյանց նկատմամբ։